իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հրճակի։ Ժողովուրդ ջան, մեզ ու մեկ էլ երևի հաջորդ հանդիպումներն էլ էլի ձեր հարցերի պատասխաններին կնվիրեմ, որտև հարցեր կա, որոնց շուրջը խոսել անհրաժեշտ եմ համարում, և անցյալ անգամները ինչ որ ձևի հիշատակել եմ, բայց չեմ խորացել, այսօր ուզում եմ խորանալ։ Ասեմ, որ հարցը վերաբերվում է, ուրեմն 17 թե 10, ուրեմն մարտ ամսվա հանդիպումներից մեկին, Չէ, փետրվար ամսվա, այսի 10-02, ուրեմն փետրվար ամսվա, փետրվար ամսվա հանդիպումներից մեկին, երկու հարց, որոնք ինչ-որ ձևի առնչվում են իրար հետ, երկուսն էլ կկարդամ, կփորձեմ իմ իմացածը, ինչ-որ ես գիտեմ, կամ ինչ-որ ինձ թվում է, որ ես գիտեմ, կարդամ ու ասեմ, ուրեմն Սուսան Ասատրյան, Պարոն Բարոյան, կարելի է մտածել, որ Լյուցիֆեր և Վան խնդիրը նույն Բել և Հայկ համակարգն է։ Ուրեմն սա մեկ, և երկրորդը Արթուրյան, բարև Բարոյան ջան, բայց Լյուցիֆերը նույն ինքը Արուսյակը, նույն ինքը Լուսաբերը, նույն ինքը Լույսի Սֆերան, այսինքն Հրեգունդը, Արեգակը, ինչպես պատահեց, որ դարձավ Չարի խորհրդանիշ, Բարոյան ջան, քանի որ բոլորը Լյուցիֆերի անունը լսելով սխալմամբ նրան կապում են Սատանայի հետ, հա, էսի դու ճիշտ ես ասում, կխնդրեմ, որպեսի քո իմաստուն մտ, դա շենիք ու դա իմաստուն միտքելով Բարոյանից բացի, ով կարա ունենա, Արթուր, դե լավ էլի, շնորհիվ մեկնաբանես, այս երևույթը նաև հուշեմ, որ Լյուցիֆերին էին պաշտում իլյումինատները, այսինքն լուսավորյալները, որոնք հակառակորդ էին Հռոմի Պապի և քրիստոնեական խավարամտությանը, որտև նրանք գտնում էին, որ ցանկացած կրոն հատկապես քրիստոնեությունը իրևությամբ հակասում է մարդու առարչական էության ստեղծագործությանը, այսինքն սահմանափակում է մարդու միտքը և հոգին, դրա համար եկեղեցին մերժելով Արեգակի կենարար լույսը այն փոխարինեց մոմի լույսով և այս ամենը բերեց մարդկային և առարչականության խիստ դեգրադացիայի, ինչին այսօր մենք բոլորս ականատես ենք լինում, նախապես շնորհակալություն։ Ուրեմն սկսեմ ամենասկզբից։ Կարելի է մտածել Սուսանի ասածը, որ Լյուցիֆեր և Վան խնդիրը նույն Բել և Հայկ համակարգն է։ Նախ սկսենք նրանից, որ Հայկ ու Բելը համակարգ չի, որտև համակարգ նշանակում է, ես ինչպես ասեմ, նույն ուղղությունը տարբեր մարդկային գործունեության տարբեր ոլորտներում նույն ուղղվածությունը ունեցող որոշակի հասարակական ինստիտուտների ամբողջություն, որոնք և կառավարում են, և կառավարում են մարդկանց, և կառավարվում են մարդկանց կողմից, ասենք այդպիսի սիստեմին կարելի է ասել համակարգ, բայց նման այս դեպքում Լյուցիֆեր ու Վանը համակարգ չես ասի։ Մեկ և երկրորդը, նույն Հայկ և Բել համակարգը, դա ընդհանրապես մոտիկ չի գալի։ Սկսենք Լյուցիֆեր և Վան սիստեմից են ինչ-որ ինձ հայտնի է։ Կներեք իհարկե, բայց ես կոնկրետ թվական շատ կդժվարանամ ասեմ, Ժուկով ժամանակով միլիոնավոր տարիներ առաջ, հայտնի չի թե երբ, բայց այստեղ երկրի վրա, հասկանում եք, ոչ մեկը լուրջ պահ, ստեղ չես կարող, նախ որ ասեմ թվականների հարցում մարդկությունը սարսափելի հիմար վիճակում է, և թվագրությունը որև է գտածոյի կամ այնպիսի եղանակով է կատարվում, որ ասեմ հիմա լացներդ կգա, բայց այսօր դրա տեղը չի, որ այդ մասին խոսեմ, այսօր ուզում եմ խոսել Լյուցիֆեր և Վան համակարգի մասին։ Լյուցիֆերը և Վանը համակարգ են, Հայկ ու Բելը չէ, ես շատ եմ ուզում չշփոթեք դրանք իրար հետ։ Ուրեմն, եթե ես ճիշտ գիտեմ այն ինչ, որ գիտեմ, որ հիմա կասեմ, ապա լսեք։
մարդկության ստեղծումից հետո այստեղ իդեպ ես չգիտեմ, ես ինչ որ հիմա պատմում եմ, վերաբերվում է կոնկրետ մեր մարդկությանը, թե վերաբերվում է Աստված գիտի որ մարդկությանը, որ դարաշրջանի։ Հիմա միայն հպանցիկ ասեմ, որ այնպես չի, որ մարդը արարվել է ինչ որ միլիոն տարի առաջ, 350,000 տարի առաջ, ինչպես որոշ սկզբնաղբյուրներ են նշում։ Մարդը գոյություն ունի դինոզավրերի ժամանակներից, դա միանշանակ փաստերական, էլի այդտեղ չխորանամ, այսօր դրա տեղը չի, այլ դրա այս բոլորն ինչի եմ ասում, որ ես չգիտեմ այսօր հիմա կասեմ, որ մարդկությանն է վերաբերվում, բայց մենք այդ մասին հիշողություն ունենք։ Հիմա շարունակություն։ Այստեղ եկան էներգետիկ մարմիններ ունեցող 100 բարձրակարգ հոգիներ, որոնք կարողանում էին իրանց մարմինը խտացնել մինչև այն աստիճան, որ կաշի ոսկոր մարդու համար տեսանելի լինեն, և այդ մարդու համար սովորաբար ընդունում էին մարդկային տեսք։ 100 այդպիսի բարձրակարգ հոգիներ եկան այս երկիր մարդկության ուսուցումը կազմակերպելու նպատակով, ինչ ժամանակով և ինչ ձևով էին դա անում։ Ուրեմն այդ 100 հոգին բաժանվեցին 10 հոգյանոց խմբերի, որոնցից ամեն մեկը սկսեց մասնագիտանալ մարդկանց ուսուցանելու առումով, մասնագիտանալ որոշակի ուղություններով։ Դրանցից օրինակ ինչ որ խումբ, որը զբաղվում է մարդուն սովորացնելով ինչպես ընտելացնի վայրի ցուլին, ինչպես նրանից ստանա, ինչ եղանակով ստանա եզ, ինչպես կարողանա այդ եզին լծել գութանին կամ սայլին, ինչպես սարքի գութան, ինչպես ասենք լծի համար անհրաժեշտ այդ սարքը պատրաստի, ամբողջը փայտից, նկատի ունեցեք, և գութանը նույնպես փայտից, որպեսի կարողանա հողը վարել, ինչպես վարի, ինչ խորությամբ վարի, ինչպես ցանի, ինչպես հնձի ու այդպես մնացած բոլոր բաները, ըստ նույն ինչպես էր դա արվում։ Քանի որ մարդկանց իրանք երևում էին, լիովին տեսանելի էին և մտնում են ինչ-որ տոհմի գյուղ, և ասում, տվեք ձեր երիտասարդներին, ասենք, որ տանենք, սովորեցնենք ես ինչ բանը, ասենք վարուցանքը։ Ընտրում էին մի 10-15 հոգի, բերում էին այդ երեխեքին իրանց մոտ դպրոց, ինչ-որ ժամանակի ընթացքում սովորեցնում էին այդ բոլոր մանրամասները, որից հետո այս մարդկանց բաց էին թողնում իրենց տոհմը, որպեսի սրանք վարեն իրանք և վարել սովորացնեն մյուսներին։ Ուսուցումը արվել է այդ եղանակով։ Ուրեմն այս 100 հոգու անձնակազմի վրա նշանակվել է նաչալնիկ, նշանակվել է նաչալնիկ ախրետի, մենք մարդկային առումով մենք դա ուրիշ ձևով ենք հասկանում, բայց իրականում դե ստիպված են պետ ասեմ, ես չգիտեմ ինչ ասեմ, նրանք նույնպիսի ինչ-որ բանի անդամ էին, այդպիսի խմբի անդամ էին, ասենք վերցնում են աղջիկներին, ձեռագործ են սովորեցնում, ինչպես խուզել ոչխարը, ինչպես վրդից մանել թել, ինչպես այդ թելից գործել, ասենք ինչ, Սվիտեր Բարոյանի համար, օրինակի համար, և դա սովորեցնում են ինչ-որ մարդկանց, աղջիկների ինչ-որ խմբի, որոնց թողնում են էլի իրանց տոհմի մեջ, որ սրանք սովորեցնեն մյուսներին։ Այս բոլորը սովորացվել է, անենց չի, որ մարդը նստել է, գլուխը կոտրել է, ցավացրել է և սկսել է հասկանալ, թե ինչպես պետք է այդ բոլոր բաներն արվեն։ Հիմա այսպիսի այդ 100 հոգանոց խմբի վրա նշանակվել են պատասխանատու, անելիք գործի համար պատասխանատու և ավելի բարձր հիերարխիական համակարգի հետ հարաբերվելու ստատուս ունեցող երկու մարդ, որոնց անունը եղել է Կալիգաստիա պետը և նրա տեղակալը Դալիգաստիա, երկուսն էլ գրվել են երկու զույգ լտարով։ Սրանց բնակավայրը եղել է հիմիկվա միջերկրական ծովի արևելյան կողմի ափին, ընդեղ որտեղ հիմա, ասենք որտեղ հիմա Սիրիան, որտեղ Հրեաստանն, որտեղ այդ Պաղեստինը, այդ քաղաքը ի դեպ կա և որոշակի ափից դեպի ծովի խորքը որոշակի հեռավորությամբ մի քանի տասնյակ կիլոմետր, եթե ինձ ճիշտ եմ հասկացել, ծովի տակ է գտնվում քաղաք, որը ավերակներն են, նենց չի, որ շենքերով բանով ասենք կա, ինչպես ասենք են Յոնագունի
կղզումոտ խաղ օվկիանոսում Ճապոնիայի մոտերքը։ Ուրեմն, երբ որ տիեզերքի այս հատվածի վրա իշխանությունը տրվեց Լյուցիֆերին, ապա Լյուցիֆերը որոշեց, որ մարդկանց գիտակցության աճը արագացնելու նպատակով հարկավոր է մարդկանց համար ստեղծել հնարավորություն, որպեսզի մարդիկ կարողանան ազատորեն դրսևորել իրենց կամքը։ Ուրեմն, երբ որ տրվեց Լյուցիֆերին, ապա կամքի ազատ դրսևորման մոլորակի ստատուսը, ես ինչպես ասեմ, ասենք դա, այդպիսի կարգավիճակ տրվում է կենսաբանական կյանք ունեցող մոլորակների թվում ամեն մի 10-րդ մոլորակին։ Ես չգիտեմ, այդ 10-րդը, որ ասում եմ, ինչ ձևով է հաշվում, ինչ աջի ձախ, ձախից աջ, վերևից ներքև, ինչ ձևով է հաշվում, ես չգիտեմ, բայց յուրաքանչյուր 10-րդ մոլորակը ունենում է կամքի ազատ դրսևորման ստատուս կարգավիճակ ունեցող մոլորակ, պատճառը, որպեսի գիտակցության աճը արագանա այդ մոլորակի վրա։ Հիմա խնդիրը նաեւ որ մինչև էդ էլ մենք ունեինք կամքի ազատ դրսևորման իրավունք, բայց զգացմունքային կամքի ազատ դրսևորման իրավունք։ Խնդիրը նաեւ որ մենք հիմա էլ միայն կամքի, այն որ ասում են կամքի ազատ դրսևորման իրավունք, էդ չկա, մենք չունենք դա։ Հասկանում եք, փորձեք վերլուծել, կտեսնեք, որ բացարձակ աբսուրդ է ստացվում, եթե ամեն մեկը սկսի ազատորեն իր կամքը դրսևորել ընդեղ որտեղ ուզում է, ապա կստացվի ինչ որ կատարյալ ապուշություն։ Ով ինչ որտեղ ուզում է անում, դուք մտածում եք դա ինչի նման կարա լինի։ Բայց խնդիրը նաեւ որ զգացմունքային կամքի ազատ դրսևորմամբ դու ոչ մեկին որևէ վնաս չես պատճառում։ Այնպես որ մենք ունեցել ենք զգացմունքային կամքի ազատ դրսևորման իրավունք, բայց խնդիրը նաեւ որ տեղում նրանք, ովքեր դա պետք է կատարեին, զգացմունքային բառը մեջտեղից հանեցին դուրս, ես չգիտեմ ինչ պատճառով են հանել։ Հիմա խնդիրը, բայց նույնիսկ այդպիսի սիստեմում, այդպիսի պայմաններում, երբ որ ստացվեց հրաման Լյուցիֆերից, որ պետք է անցնեք մարդկանց ուսուցման բնագավառում իր առաջարկած եղանակին, զգացմունքային կամքի ազատ դրսևորմանը, որից Կալիգաստիա Դալիգաստիան հանեցին զգացմունքային բառը, ապա այդ առաջարկի դեմ դուրս է եկել, ընդվզել է միայն վանը։ Ուրեմն, հա, ես մոռացա ասեմ, ինչ գործնեության ինչ բնագավառ էր ընտրել վանը այն 10 հոգու հետ, որոնց պետն էր ինքը։ Վանի խումբը զբաղվում էր եկած աստվածների և մարդկանց միջև առաջացած վեճերը լուծելու խնդրով էր զբաղվում։ Խնդրի բարդությունը, որպեսի պատկերացնեք, հասկանում եք, գիտակցության մակարդակների սարսափելի անհամապատասխանություն։ Մարդիկ, որոնք եկել են արարչությունից, պահպանել են իրանց ողջ գիտելիքները ամեն ինչի մասին, և մարդիկ, որոնք ֆիզիկական մարմնի մեջ ունեն հոգի, որի գիտակցության աճը կազմակերպելու նպատակով, այդ հոգու հիշողությունը վերին աշխարհների մասին լիովին ջնջված է։ Հասկանում եք, այդ անհույս, անհնար է, ես չգիտեմ, վանը ոնց է կարողացել գտնի վճիռ, որը բավարարի և աստծուն, և գիտակցություն համարյա չունեցող մարդուն, բայց կարողացել է գտնի, ես չգիտեմ ոնց է գտել։ Հիմա հեռանկարում, երբ որ քվեարկվեցին, որ անենք թե, այսինքն Լյուցիֆերի հրամանը իրագործենք թե չիրագործենք, և բան էտը, ինչա, քվեարկենք ովքեր են համաձայն, ովքեր չէ, ապա վանը և նրա 40 կողմնակիցները քվեարկեցին դեմ, բայց 60 հոգին քվեարկեցին կողմ, որոշումը կայացվեց, և հետևաբար պիտի իրագործվեր։ Ահա այս դեպքում, ուրեմն, վանը Կալիգաստիա Դալիգաստիային հայտարարեց, որ ինքը, քանի որ դեմ է այդ վճռի կատարմանը, եթե մնա խմբի մեջ, ապա իր դեմ լինելով կխանգարի նրանց աշխատանքին, որ ինքը դեմ է, ինքը կլքի այդ մայրաքաղաքը կոչվածը, ես չգիտեմ դաժե ինչ ասեմ այդ քաղաքին, որտեղ իրենք էին ապրում, նա ասեց, ես կգնամ և իմ միսյան կշարունակեմ այս բնակավայրից դուրս։ Ձեր ուշադրությանն եմ հրավիրում, որ
երկրագնդի վրա սկզբունքորեն չկա ժողովուրդ, որ Վանի անունը չի պահպանել մինչև հիմա։ Հայերից սկսած, մինչև չինացիներ, մինչև ճապոնացիներ, մինչև եվրոպացիներ, մինչև որ ժողովրդի վրա ուզում եք մատները դրեք, եթե մի քիչ այդ ժողովրդի պատմությանը ծանոթեք, ապա որևէ ձևով Վան անունը կհանդիպեք։ Հայերը նույնպես պահպանել են այդ անունը և պահպանել են փոքրացրած ձևով Վանիկ։ Իկը փոքրակերտ, սիստեմը փոքրացնող մասնիկ է, և եթե ասվում է Վանիկ, կուզում են ասել, որ մեծ Վանը դու լինել չես կարող, ով ուզում ա, ինչպիսին ուզում ա լինես, բայց փոքր Վան կարող ես լինել, դրա համար Վանիկ կարող ես լինել։ Ուրեմն սա Վանի պատմությունը և Լյուցիֆերի պատմությունը, որը ասենք Սուսանը առաջարկում ա դա դիտարկել որպես համակարգ, դա համակարգ չի։ Ստեղից Արթուրին պատասխանի առումով այս թեմայի մի ուրիշ հատված այնտեղ կխոսեմ, հիմա դառնամ Բել և Հայկ սիստեմին, որը համեմատում է Սուսաննա Լյուցիֆերի ու Վանի հետ, և ասում դա նույն բանը չի, նույն բանը չի կարող լինել, չի կարող լինել մի պատճառով։ Ես ունեմ, ոնց ասեմ, գրած և չպաշտպանած թեկնածուական դիսերտացիա, որը կոչվում է Հայկ ու Բել, ավելի ճիշտ իր պայմանական անունը Հայկի և նրա սերունդների պատմականությունը մինչև Սիսակը։ Սիսակը 5-րդ սերունդն է Հայկից հետո, և Հայաստանի տարբեր տարածաշրջաններին անուն տալու տեսակետից Սիսակի անվամբ արդեն տարածաշրջաններին հիմնական անունները տրված էին, և այդ ժամանակվանից մենք ունենք Հայաստան երկիրը այնպիսի նահանգների և իրանց անուններով, ինչպիսին, որ մինչև ես վերջերս դեր հիշում էինք ու ունեինք։ Հայկ ու Բելի պատերազմը մարդկության առաջին պատերազմն է։ Ըստ որում այդ պատերազմը մղվել է հանուն Աստծո։ Ինչի համար եմ ես այսպես ասում։ Ելնելով այն պատմությունից, որը բերել է Խորենացին, որտև Հայկ ու Բելի պատմությունը մենք ունենք Խորենացու հայոց պատմության գրքում, և մյուս տարբերակը ունենք Սեբեոս պատմիչի գրքի առաջին մասում, որը պատմաբանները անվանում են Սեբեոս անանուն Ա։ Սեբեոսը 7-րդ դարի հայոց կաթողիկոս է, նաև պատմիչ, արաբների պատմությունը մենք գիտենք Սեբեոսի միջոցով, հիմա թե ինչի համար է Հայկ ու Բելի պատմությունը Սեբեոսի պատմության մեջ դրված 7-րդ դարի պատմիչի գրքում, Աստված գիտի, բայց դրված է։ Հիմա տարբերություն, նմանությունը, ընդհանուր հենքը նմանը, տարբերությունը մանրուկների մեջ է, բայց այդ մանրուկներն ահագին մեծ բան են հուշում։ Հիմա այն ինչ որ հուշում են, փորձեմ խոսել այդ մասին։ Առաջին, Բելը Հայկին հայտարարում է, որ ինքը նվաճել է ամբողջ երկիրը, և երկիրը պատկանում է իրեն, որ Հայկը թող թողնի իր հպարտությունը, և Բելին պատկանող երկրում բնակվի որտեղ ուզում է, արտաքնապես ձևացնի, որ ենթարկվում է Հայկին, բանի Բելին, բայց ինքը թող ապրի ոնց ուզում է։ Ուրեմ, որպեսի ես պատկերացրեք, որ դուք բոլորդ գիտեք, դուք հետ եք գնացել, Աստված գիտի, թե քանի 10,000 տարի, Խևոն Դալիշանը պատերազմի թվականը նշում է 2493 թիվ Քրիստոսից առաջ, ես այդ թեկնացուականի մեջ այդ թվի հետ չեմ վիճում, բայց պատերազմը շատ ավելի հին է անկասկած։ Պատկերացրեք, որ մենք բոլորս բառացիոն են մի 10 տարի առաջ տեղափոխվել ենք, ասենք, ինձ տեղափոխել են ստեղ Օրիոնի սիստեմից, որին մենք ասում ենք Հայկի համաստեղություն, Բելին տեղափոխել են Սիրիուսի սիստեմից, որին մենք ասում ենք Մեջշան համաստեղություն, ինչ որ մեկին բերել են Պլեյադներից, ուրեմն այդ գիտենալով հանդերձ Բելը կանգնել ու հայտարարում է, երկրագունդը պատկանում է իրան, ոնց։
դուք հասկանում եք դրա մինչև ինչ աստիճան աբսուրդ կհնչի այդպիսի կոչը ինչ որ մեկին ուղված, որը մի քանի տարի առաջ են տեղափոխել բոլորին, ստեղ բնակեցրել ինչ որ վայրում։ Հիմա հարցը. Ինչպես է կարողացել Բելը նվաճել եւ ողջ երկիրը ենթարկել իրեն։ Այդ ինչպեսի հարցը իհարկե որոնումների խնդիր է, բայց ես կասեմ հետեւյալը. Մեզ ներֆոր տեղափոխել են ստեղ։ Մեր ես չգիտեմ դրան գիտակցության մակարդակ ասեմ, ես չգիտեմ դա ինչպես անվանեմ, բայց մենք միմյանց հետ հաղորդակցվում էինք ոչ թե բարերի միջոցով, այլ հաղորդակցվում էինք մտապատկերների միջոցով։ Ես կասեմ հետևյալը, որ ասենք թե ես ձեզ պետք է պատմեմ ինչ որ բան, հիմա պատմում եմ բարերով, ուրեմն ես ձեզ ոչ թե պատմում եմ, այլ ձեզ հետ խոսակցություն սկսելով մտքով, ես ինձ դնում եմ այն տեղը, որտեղ ես տեսել եմ այն ինչ որ բանը, որը ուզում եմ ձեզ պատմել, եւ ձեզ ինձ հետ միասին տեղափոխում եմ այնտեղ։ Այսինքն դուք հայտնվում եք այնտեղ, ինչը ես տեսել եմ ու գիտեմ, եւ ոնց որ ես եմ տեսել, դուք նույնը տեսնում եք արդեն ձեր աչքերով։ Նույնը ձեր աչքերով, եւ դուք ինքներդ կարող եք եզրակացության գալ, կազմել ձեր կարծիքը տեսածի մասին, որը միգուցե եւ չհամաձայնի ինձ հետ, բայց դուք նույնպեսի ականատես եք լինում, ինչպեսին ես եմ եղել։ Այսինքն ես ձեզ ոչ թե պատմում եմ, այլ ցույց եմ տալիս, որ եզրակացություն անողը դուք եք։ Այդպես ենք հաղորդակցվել, այդպես ենք շփվել։ Հիմա թե ինչպես է Բելը կարողացել մարդկանց բոլորին տա այն գաղափարը, որ ինքը մեծա բոլորից, հզորա բոլորից, եւ բոլորը պիտի ենթարկվեն իրեն, կարողացել է անել, ես չգիտեմ։ Բայց ուրիշ ձև այդ ժամանակներում մարդկանց իրեն ենթարկել ուղղակի գոյություն չուներ։ Ուրեմն ինչ ասեցի, որ այդը տենց, ուրեմն գիտենալով հանդերձ, նա իրան հայտարարում է երկրագնդի տեր, երբ որ այդ երկրագունն իրանը չի, այլ արարիչինն է, եւ դա բոլորը գիտեն։ Ուրեմն Բելի դեմ ընդվզում է միայն հայկը։ Հիմա պատմության շարունակությունը։ Ում մոտ է պետք է պատգամավոր աղրգում հայկի մոտ խոսելու։ Խորենացին սենց ասում, եւ ասում է հայկը խստորեն պատասխանեց պատգամավերին եւ ետ ուղարկեց։ Իսկ Սեբեոս անունը այտենց չի գրում, Խոցեբեոս անունը գրում է, թե հայկը Բելի պատգամաբերին ինչ է ասել, ինչ բարերով է ասել, եւ ըստ այդմ շարունակում ունեց ճիշտ ոնց որ ասենք խորենացու մոտը։ Հիմա խնդիրը նաեւ մի հարց, որ ապոկրիֆ սիստեմից ենք անել դուս, ո՞ւմ է պատգամավոր ուղարկում Բելը հայկի մոտ։ Ոչ մեկը չի ավատա, բայց Բելը հայկի մոտ պատգամավեր ուղարկում է իր ավակ որդուն, որը իր հոր մահից հետո պետք է ժառանգի հոր գահն ունեցվածքը։ Հիմա կասեք, դե իսկ ինչ կա տեղ, իսկ տեղ ահա թե ինչ կա։ Դու պատրաստվում ես պատերազմել մի մարդու դեմ, որին առաջարկում ես դառնալ քո ծառան, դառնալ քո ստրուկը, ենթարկվել ամեն ինչում, եւ նրա մոտ այդպիսի կոչով ուղարկում ես քո ավակ որդուն։ Չէ՞ որ նա, եթե քո խելքին է, քո ավակ որդու վիզը կկտրի եւ դու չես ունենա ուղակի ժառանգորդ։ Ստերից հարց. Ինչպիսի էթիկայի եւ բարոյականության կրող է եղել մեր նահապետ հայկը, որ նրա թշնամին, վստահելով այդ էթիկային եւ բարոյականությանը, իր որդուն է ուղարկում դրա մոտ պատգամաբեր, 100% վստահելով, որ իր տղայի գլխից մաս չի պակասի։ Եթե վստահ չլիներ, ով կուղարկեր, ճիշտ է։ Խորենացին այս կարգի բաները չի ասում, խստորեն պատասխանեց, հետ ուղարկեց, դե լավ արեց, ուղարկեց, ուղարկեց։ Ինչ ասում Սեբեոսը, հայկի պատասխանը Բելին իր տղայի միջոցով ուղարկած. Շուն ես դու շանցեղից և քո ժողովուրդը շների ոհմակ է։ Ու հետագա առաջարկը, ին վրա չգաս, ես քեզնից ոչինչ չեմ ուզում, դու ինձանից մի ուզի, եթե գաս կսպանվես։ Կսպանվես բառը այնտեղ չկա, հետ ես եմ ինձանից վստրեցի, բայց դրա նման մի բան կա այնտեղ։ Ես էլ եմ լսում, կարդում ու մտածում եմ, դե ճիշտ է էլի, հայհոյանք էլի, շուն ես շանցեղից, շների ոհմակ, հա ինչ էլ է։ Շատ ուշ ես հասկացա, շատ ուշ,
որ խորենացու ժամանակ գիտելիքի այն մասը, որը ես հիմա կասեմ, արդեն մոռացված էր։ Մոռացված էր այն աստիճան, որ խորենացին դա չի ներկայացրել։ Դե մի ինչ որ մտածեցի, կարծիք էր անցավ, ուրիշ բան եմ փնտրում, ուրիշ հարցի պատասխան եմ փնտրում, հազար ու մի գիրք եմ կարդում ու գրքերից մեկում կարդում եմ. Հռոմի ժողովուրդը, Հռոմ քաղաքի բնակչությունը սարսափելի բան էր, ինչա, վրդովում էր, երբ որ սկսվում էին դպրոցական արձակուրդները, որտեղ երեխաները էլ դպրոց չէին գնում, փողոցներում թափառում էին և քարեր շպրտելով մի գլուխ ապակի էին ջարդում, ես էին կոտրում, են էին կոտրում, կատաղացնում բոլորին։ Ուրեմն դպրոցական արձակուրդների այդ ժամանակը Հռոմում կոչվում էր կանիկուլա։ Ու մի րոպե, շան ժամանակ է, իրանք են ասում, կանիկուլա, այ, բարոյա, հայկը չի հայհոյել բելին։ Շան ժողովուրդ ասելով, շան ոհմակ ասելով, նա ուղղակի բելին հիշացրել է, չէ որ Սիրիուսի սիստեմին մենք հիմա էլ ասում ենք մեծ շան համաստեղություն։ Հիմա այդ անունը ինչ է, մենք ենք դրել, դնողը դրել է և մեզ տեղը հասցրել։ Հայկը չի հայհոյել։ Հայկը բելին ասել է, ես գիտեմ ձեզ որտեղից են տեղափոխել ստեղ, ես գիտեմ ձեր էթիկան ու բարոյականությունը ինչպիսին է, իմ վրա չգաք։ Դե չլսեց, բելը եկավ։ Եվ Հայկը հանուն արարիչի սպանեց բելին։ Պաշտպանում էր իր հայրենիքը, պաշտպանում էր իր ապագա ինձ ու քեզ։ Մեծագույն հարգանքով թաղեց իր հակառակորդին։ Ոչ մի, ինչ են ասում են, որ դիակի վրա որևէ սրբապղծություն չի կատարել։ Չէր էլ կարող նրա էթիկան ու բարոյականությունը նման բան երբեք թույլ չէր տա իր ընտանին, նույնիսկ մտքով չէր անցկացնի։ Այդ մասին արդեն և խորենացին ա գրում, և Սեբեոսն ա գրում։ Իդեպ ստեղ միայն մի բան նշեմ, որ բելը ածական անունը գոյական չի։ Բելը նշանակում ա տեր, նշանակում ա տիրակալ։ Հետո, շատ հետո, միջագետքյան ժողովուրդները բել անունը կոգտագործեն իրանց թագավորների համար որպես ածական, որպես գոյականը ճշտող կամ գոյականի վրա ինչ-որ բան ավելացնող ածական։ Այսքանը քեզ համար և հայերիս համար, Սուսան ջան, ես հույս ունեմ, որ կարողացա պատասխանել հիմա Արթուրին։ Ուրեմն հիմա Արթուրյան, Լյուցիֆերը նույնինք Արուսյակը, նույնինք Լուսաբերը, արի բեր էդ իլյումինատները, լուսավորյալները, ես այն Արթուր ջան, էդի դնենք մի կողմ, էդի դե չեմ ուզում գնամ, բայց Լյուցիֆերի պատմությունը ես նախ սկսեմ նրանից, որ ես այդ մարդուն հարգում եմ։ Նա մեզ թշնամիչի։ Նրանով մեզ անընդհատ վախեցնում են, բայց նա մեզ թշնամիչի։ Ով է Լյուցիֆերը իրականում։ Արարիչի կողմից արարված առաջին բավականաչափ լուրջ գիտակցությունը, որ ունի ամեն ինչ արարիչի կամքին հավասար, բացի մի բանից, որի մասին չեմ ուզում խոսել։ Երբ որ արարիչը արարեց նյութական աշխարը, և նյութական աշխարի ես, դու և ուրիշները ուղղակի ապականեցինք ամեն բան, մեր
Արարիչից մեզ տրված էթիկան ու բարոյականությունը ցեխը շպրտելով ինչ նաև հիմա ենք անում չմոռանամ ասելու չէ որ կարանք իրար սիրելով ապրենք բայց իրար ատելով ու խափելով ենք ապրում չէ որ եթե մենք մի փոքր կամեցող լինենք մեկս մյուսի նկատմամբ այս երկիրը դրախտը Երբ որ Լյուցիֆերը տեսավ ինչա տեղի ունենում, Արարիչին առաջարկեց, ասեց, կլնի, որ ես այս մարդկանց ամբողջ նեգատիվ էներգիան, բացասական էներգիան, որ իրանց սատկացնում է, եւ իրանց ուժից վեր արդեն, քաշեմ իմ մեջ իրանց մաքրեմ, որ դեպի քեզ ճամփագալ կարողանան. Արարիչը նայեց այդ քանակին, նայեց իրա ստեղծած իրանից հետո առաջինին. Ասեց, իսկ եթե ուժը չպատի, ինչ ես անելու։ Հիմա Լյուցիֆերը դե ասեց, բայց ինձ ինչի համար ես ստեղծել։ Եթե ես քեզ օգնական չեմ ըլնելու, ինչ որ պահի քեզ օժանդակող չեմ ըլնելու, քո կողմից ինձ ստեղծելու նպատակն ինչ ա եղել։ Էս եկելա առիթը, եկելա տեղը, որ ես պետք ա անեմ այն, ինչի համար ստեղծել ես, դե թող անեմ։ Արարիչը մի փոքր մտածեց, ասեց, լավ, փորձին, եթե չստացվի, ես կգտնեմ քեզ համար անելու գործ։ Ժողովուրդ ջան, չստացվեց։ Լյուցիֆերը այդ ամբողջ նեգատիվը քաշելով իր մեջ, մարդկանց համար կարողացավ պայման ստեղծի, միջոց ստեղծի, որպեսի մարդիկ դեպի Արարիչ ճանապարհ գնան, բայց ինքը սևացավ ամբողջովին։ Ինքը հիմա էլ այդ վիճակում է։ Ժամանակ առ ժամանակ կարողանում է իր սպիտակ կողմը հիշի եւ մարդկանց համար տետ-ատետ ինչ-որ բաներ անի, ես ուզում եմ գիտենակ դա։ Բայց ընդհանուր առմամբ իր վիճակը այդպիսին է հիմա ներկապահին։ Արարիչը երբ որ տեսավ Լյուցիֆերը ինչ վիճակի մեջ ընկավ, նրա համար սահմանեց այսպիսի աշխատանք մարդկանց կապակցությամբ։ Ուրեմն դու պիտի դառնաս այն սահմանաբաժանը, այն չափարը, այն, որը պետք ա ստուգի, մարդը իսկապես արդեն դարձել է լավը թե չէ, այսինքն դեպի ինձ ճանապարհ եկողը իսկապես հոգեպես մաքուր ա թե չէ։ Եթե մաքուրա թույլ ես տալի որ գա, եթե չէ, հետ ես տանում եւ նրա համար ստեղծում պայման, որ նա իր համակարգի հոգեվոր մակարդակը հասցնի ինձ տեսնելու կամ իմ կողքին գտնվելու մակարդակին հավասար։ Իրականում ինչ է անում Լյուցիֆերը այդ տեսակետից, եթե ասելու ենք, որին մենք բոլորս մեղադրում ենք ինչում ասես, նա գայթակղում է, նա հարութել է հեռախոսը դիրստ է, ստեղ լիքը մարդիկ կան, դրված են։ Նա ինձ ասում ատես, Հարութի հեռախոսը լավն է, քոնը լավը չի։ Ով պտի իմանա, այդքան մարդ կա ստեղ։ Վերցրու այդ հեռախոսը գնա, քոնն էլ հետը տար, այն էլ վերցրու գնա։ Այսինքն նա տալիս է գաղափար անելու ինչ-որ բան, որը ինձ պատիվ չի բերում։ Եթե անեմ, ինձ պատիվ չի բերում, իհարկե, Եթե ես գող եմ պատիվ բերում այն էլ ոնց, եթե ես լիրփ եմ պատիվ բերում այն էլ ոնց, խոսքը վերաբերվում է նորմալ մարդուն։ Իսկ եթե ես նորմալ մարդ եմ, դա ինձ պատիվ չի բերում։ Հիմա խնդիրը, նա ինձ այդ միտքը տալիս է, բայց նա գալիս է Հարութի հեռախոսը վերցնում, դնում է իմ ջեբը, որ ես գնամ, եթե ես լավն եմ, ինչի եմ վերցնում, իմը չի, չէ։ Իսկ եթե վերցնում եմ, ուրեմն լավը չեմ։ Այսինքն նրա արած գործը որն է։ Նրա արած գործ այն է, որ ամենակնթարթ, ամեն մեկիս միշտ հիշացնում է, մենք լավն ենք, թե չէ։ Մեզանից մեկն ու մեկը գոնե մի անգամ այդ մարդուն շնորհակալություն հայտնելա, որ մեզ դրեց գայթակղության առաջ, եւ մենք այդ գայթակղությանը չենթարկվեցինք, այսինքն մենք մեզ հպարտ կզգանք, չմենք ուժեղ կզգանք, մենք մեզ մարդ կզգանք։ Այո, հա, մտենց միտք մտավ իմ գլուխը, բայց ես չիրականացրի, այդ ինձ պատիվ չէր բերում, ինձ չէր սազում։
կլնի, երբ որ տեսնեք, որ այդպիսի գայթակղության մեջով անցաք եւ ձեր մարդ լինելը նորից ապացուցեցիք, ինքներդ ձեզ նկատի ունեցեք, դուք դրանով ոչ մեկին ոչինչ չեք ապացուցում, դուք ինքներդ ձեզ եք ապացուցում, դուք լավն եք թե չէ, կլնի որ ձեր մտքում, ձեր մտքում, քո մտքում, իմ մտքում կոնե մի անգամ շնորհակալություն հայտնենք, որ մեզ համար պայմանը ստեղծում է, որ մենք տեսնենք, մենք լավն ենք թե չէ։ Եթե մենք դեռ լավը դառնալու տեղ ունենք, ուրեմն գնանք եւ դառնանք։ Իսկ եթե չունենք, ապա մեզնից գոհ ու երջանիկ լինենք մեր ներսում։ Այստեղ խնդիր, հիմա կասեք, ասենք թե երջանիկ եք, ինչ, ոչինչ։ Եթե ես երջանիկ եմ, եթե ինձնից գոհ եմ, ինձանից ճառագայթվում է դուրս գոհ լինելու եւ երջանիկ լինելու մտքալիքներ, իմ կողքի մարդիկ դրանից ինչ որ բան ստանում են։ Դուք հասկանում եք, ստանում են, իրանք չգիտեն որտեղից ինչ, բայց իրանք ստանում են, ուզեն չուզեն, ինչ որ կերպ պիտի ռեակցիա տան այդ ստացածին։ Եթե դուք դառնում եք լավը, ձեր կողքի մարդիկ չեն կարող չդառնալ լավը, նրանք ճար չունեն։ Արթուր ջան, ես հույս ունեմ, որ կարողացա պատասխանել, համիայն դեպս ջանք թափեցի ինչքան կարող էի։ Հանգին Վարդանյան, լավ, հարգանքներս պարոն Բարոյան, երեք խնդրանք ունեմ, վերջերս հանդիպեցի այս ՀՏՏՊ-ս ինչ-որ չգիտեմ ինչ հաղորդմանը, կխնդրեի սա ավելի ամբողջական ամփոփել և մատուցել հանրությանը, այստեղ շատ օգտակար և կարևոր մտքեր կան, հա, երկուս, կարճ համառոտ, բայց պարզ և ընկալելի ցույց տալ հայ ազգի ծագման պատմական ընթացքի պառակտման պատճառների և միասնության վերականգնման ձեր պատկերացումները։ Կառուցեք ողնաշարը, հետո կարելի է հատվածական մոտենալ այս կամ այն խնդիրներին։ Մարդիկ հնարավոր է ավելի դյուրին կընկալեն և իրենց մտքով և դատողությամբ կլրացնեն բաց թողնված հատվածները։ Երեք, հիշում եմ, լսել եմ ձեզանից մեր իրավական օրենքների խստացման և կիրառման ձեր բանաձևը։ Կխնդրեի, դա ես տենց ման ասել եմ երբևէ հարուտ։ Ինչ որ օրենքների խստացման խոսացել եք, հա։ Հա, այնfor ասում եք բանտերում սենց պետք է լինի, սենց բանտ օրենք։ Հա, դե ավախ դե դի բարկացրել էին, ասել եմ, էլի դե ինչ ասեմ։ Կխնդրեի, դա եւս ընդգրկեք ձեր հաղորդումներում։ Կարծում եմ ինքնաճանաչման եւ ինքնագնահատման տեսանկյունից օգտակար կլինի։ Կախավ շնորհակալ եմ, հարգանքներով Անգին Վարդանյան։ Անգին Վարդանյան ջան, ես այսօր վիդեոն բանն Արթուր Պեպանյանի են ձեր հաղորդման հետ այնքը։ Արթուր Պեպանյանի հանդիպման։ Հա։ Բայց ինչ եմ ուզում ասեմ, Անգին ջան, ես այսօր հեչ պատրաստ չեմ, ասենք ես քո ոնց ասեմ, միտքս ուրիշ բաների վրա է աշխատում։ Եվ սա մենակ, սա մի հատ առանձին հանդիպում ա ուզում, որտեղ դու պատկերացնում ես ինչքան շատ բան ես ուզում ինձանից, իսկ մենք ահագին բան արդեն արել ենք, էլ շարունակելու համար պրոստը տեղ չկա։ Բայց հարուտ էսի հիշի, ինչ որ տեղ դնեմ, որ իրա տեղում իրա ժամանակին ինչ որ բան անենք այս ասացի շորջը։ Հա, այս մեկը պրծանք, այս մի թղթից պրծանք։ Ժողովուրդ ջան, ես այսօր այսքանով պրծ, մի քիչ ծանր խոսեցի, ազնվոր են ասելուն եմ, դե բաներ կասենք, որ մի կողմից ասում եմ, մի կողմից էլ մտածում եմ, ախեր ոնց կընկալեք, մեզ միշտ հակառակն են սովորացրել, էլի ոնց ասեմ ձեզ, այ այնքան դժվար է, երբ որ ինչ-որ բան լրիվ հակառակն է սովորել, ու հիմա պետք է վերցնես, նորից գնահատես և ամեն մեկին իսկապես դնես իր տեղում։ Դժվար է, եթե սահմանափակ են մտածում։ Դե մի դե ինչ ասեմ, հիմա մի բան մենակ կարող եմ ասել, ինչ կլինի, թե կսեք ավարտական խոսքա, բայց Սատանան և Լյուցիֆերը սարսափելի տարբեր երևույթներ են, չափազանց տարբեր։ Կներեք, որ ստիպած եմ սենց ասեմ, բայց Լյուցիֆերը իր ստեղծած Սատանայի ձեռին ներքապահին գործիքա։ Այդ մարդը նույնիսկ այդ վիճակով մեզ համար ամեն բան անում է, որ մենք կարողանանք գիտենալ, մենք արդեն լավն ենք, թե դեռ չէ։ Եվ եթե դեռ չէ, ապա ինչ կարող ենք անել, որ լինենք լավը։ Ստեղ մեզ մոտ, ստեղ, այս ֆիզիկական, այս մարմնի մեջ, այս մարմնով
իմ եւ ձեզ հետ ձեր մեր հարաբերություններում լինենք լավը։ Նա ամեն բան անում է։ Երբեմն, երբեմն շնորհակալ եղեք, ինչ կլինի։ Եվ շատ եմ խնդրում մի արմատական գաղափար։ Արարիչը մեր թշնամին չի։ Արարիչը չի ստեղծել մի ուժ, որը մեզանից շատ ավելի զորեղ է, եւ այդ ուժը քսի չի տվել մեր վրա, որ մեզ կարա ոչնչացնի ինչպես ուզում է։ Հերիքա ինչքան մեզ ձեռ առան եւ խափեցին վախացնելով։ Մի վախեք ոչ մի բանից, մենք վախենալու բան չունենք։ Նույնիսկ թուրքից։ Լավ լինեք։ Երջանիկ լինեք։ Կարծում եմ, որ էլ կհանդիպենք։